Ողջույն, ես Սևան եմ, ես այսօր կներկայացնամ ֆլեշմոբի առաջին խնդիրը։ Էլենը, Լիան, Գնելը և Գայանեն քանի ձևով կարող են զույգեր կազմել։ Պատկերացնենք, ես Էլենն եմ, ես Լիան եմ, ես Գնելը, ես Գայանեն եմ, եկեք կազմենք զույգեր։ Ես Քանի զույգ կարող ես կա։ Ես Լիան եմ, ես կարող եմ զույգ կազմել Լևոնի և Գայանի հետ։ Քանի զույգ ստացվեց։ Ես Գնելն եմ, ես կարող եմ Գայանայի հետ զույգ կազմել։ Էլենը կազմեց երեցի։ Լիան կազմեց երեցի։ Իսկ Գնելը կազմեց լիզի։ Ստացվեց, որ 4 հոգով կարող ենք 6